Ողջունում ենք ու բարի գալուստ ենք մաղթում ձեզ։ Բարի եկեք։ Այսօր բախտ ունենք պայելելու միության հարկի ներքո ճարտարագետ, ճարտարապետ, երաժշտագետ, երաժշտասեր, Վիեննայա բնակ պարոն Բարիս Դեր-Պետրոսյանը։ Պարոն Դեր-Պետրոսյանը ծնվել է 1940 թվականին Իրանում։ Նախնական ուսումն ստացել է Հուշեշ ազգային վարժարանում։ Ձայնը չի լսվում։ Թվականին Իրանում նախնական ուսումն ստացել է Հուշեշ ազգային վարժարանում, ապա ուղևորվել Ավստրիա ուսանելու տեղի համալսարան է։ 1960-ից մինչև 67 թվականների հատվածում սովորել է Գրացի և Վիեննայի համալսարաններում զուգահեռ ճարտարագիտություն և երաժշտություն։ Պարոն Դեր-Պետրոսյանը իր դոկտորականը ստացել է 2003-ին քաղաքաշինությունը և բնապահպանությունը զարգացող երկրների կոնտեքստում։ Եղել է Իրանի Շարիք համալսարանի դասախոս։ Ավելի քան 15 տարի դասավանդել է ճարտարագիտություն, կառուցվածքային վերլուծություն։ Մասնագիտական խորհրդատվություն է կատարել մի շարք ճարտարագիտական ընկերություններում և Թեհրանում և Վիեննայում։ 1985-ից մինչև 2013 թվականները համագործակցել է ՄԱԿ-ի ենթակառույցներից UNIDO և UNCHS-ի մատչելի բնակարանների կառուցվածքի տեխնոլոգիայի ոլորտում Վիեննայում, ապա Նայրուբիում։ Հեղինակն է բազմաթիվ գիտական հոդվածների, նույնպես հեղինակն է բազմաթիվ գիտական գրքերի։ Այս ամենից հետո պարոն Դեր-Պետրոսյանը նախընտրել է դասական երաժշտություն և հատկապես ճարտարագիտություն։ Այսօր ունկնդրելու ենք մեր սիրելի երաժշտասեր ճարտարագետին, բազմաթիվ ուսումնասիրություններից մեկը, նվիրված հայ մեծանուն երգահան և երաժիշտ Նիկոլ Գալանդերյան։ Խնդրում եմ, պարոն Դեր-Պետրոսյան։ Սկանիսլավ է գալիս, որտեմ չամ ժում պետրում, ուզեմ ուղի խոսը, հնարավորի չամ։ Տեսնելով ձեր բազում ներկայությունը մեկ կողմից ուրախացնում էին և կաջալելում, բայց մյուս կողմից ծույց է տալիս, որ Լոս Անջելեսի հայ համայնքի մեջ իշխան երաժշտասեր անդամներ կա։ Շնորհակալություն ձեր ներկայանալու համար, կանխավ։ Ես հույսով եմ, որ այսօր դուք հանդարտ խաղաղօրեք ունեցել, հույսում եմ, և հիմա տրամադրություն ունեք իմ հետ միասին ճամփորդել շատ րոպեներ Նիկոլ Գալանդերյանի աշխարհի մեջ։ Ֆրանսիայի մեծանուն մտավորական և մուզիկոլոգ Ռոման Ռոլանը մոտավորապես 120 տարի առաջ իրեն գրքերից մեկի մեջ գրել է հետևյալը։ Չակեր տեմպացում։ Եթե ուզում եք երաժշտությունից ավելի հաճույք գրել, ապա ծանոթացեք կոմպոզիտորի հետ։ Ես Ռոման Ռոլանի այս երկու տողը համարում եմ իմ այսօրվա ելույթի ուղեցուցիչը, կամ ասենք մի տեսակ սկզբունք, հետևաբար հիմնվելով
այս սկզբունքին մենք այսօր միասին աշխատելու ենք ծանոթանալ կամ վերածանոթանալ կամ ավելի ինչու՞ չէ մտերմանալ Գալանդերյանի հետ, որին ես անվանում եմ հաճախ յուրահատուկ անձնավորություն։ Յուրահատուկ բառը շեշտելով եմ ասում և ընդգծել եմ թղթերիս մեջ, որովհետև մի պարծիքով Գալանդերյանը իր յուրահատուկ է, թե որպես անձ և թե որպես անհատականություն և թե որպես երաժիշտ և երգահան։ Ես այսօրվա ծրագիրը կամ երեկոն, ասենք այս գիշերը, ցանկանում եմ զարդարել մի հատ նշանաբանով, մոթո։ Անուն եմ դնում եմ ձեր բարիգալուստի մոթո կամ նշանաբան։ Եվ մտածեցի ամենաճիշտը կլինի, որ հենց Գալանդերյանի խոսքերից մեկ երկու տողը ընտրել և ընտրել եմ, որ հիմա պիտի կարդ ֆոտո։ Այո, սա մեր առաջին դուկարն է, որ տեսնում եք։ Գալանդերյանը գրել է, ես կարդում եմ, որտեղ գուցե դժվար կարողանալ կարդալ, երկը ցերի կամ ժողովրդի հոգիները իրար միացնող անկապտելի օղակն է և ցեղերի բախման ներկա բողոքի մեջ, որքան ամուր պահվի այդ օղակը, այնքան է տևական կլինի ցեղի կարինությունը։ Ես երբեմն ասում եմ երաժշտությունը կամ հիմա երգը, Գալանդերյան ասում է երգը կամ երաժշտությունը, ասում եմ այն միջոցն է, որ մարդկանց մտերմացնում է իրա, մոտեցնում և մտերմացնում։ Ամեն դեպքում ծրագրի վերջում շատ րոպեներ հետո ունենալու ենք մեր կատեր օրչեցյալ հրաժեշտի նշանավան, որ կասեն և ժամանակահարսին։ Հիմա ֆոտո երկու տիրատ։ Հիմա մի քանի խոսքեր այսօրվա ելույթի մասին։ Ես այս ելույթը կամ ասենք ընթացքը, պրոցեսը, որ ես հասել եմ այս տեղի, որ կարող ասել եմ ձեզ ինքս ինձ իրավունք եմ տվել հրավիրել ձեզ, անունը դնում եմ պրոյեկտ, իմ համար սա մեր պրոյեկտ է, ամիսների գուցե տարիների աշխատանքի հետևից, ուրեմն պրոյեկտ է, եթե պրոյեկտ է բանգանում մեր այս գիշերի երեկոյան ելույթը, ամեն մի պրոյեկտ, project, պիտի ունենա իրեն objective-ը, իրեն նպատակը, և պիտի ունենա իրեն ընթացքը կամ աշխատանքը կամ activity areas, ինչպես անգլերեն ասում, որպեսի ցույց տա, թե ինչպես են ուզում այս activity-ներով հասնել այդ նպատակին։ Այսօր մենք չենք եկել այստեղ որպես համեր կամ միայն երաժշտություն լսենք, ես էլ Գալանդերյանի կյանքից խոսեմ, անցուդարձից և հաճույք կրեն գրել, ոչ, այսօր մեր նպատակը մի քիչ ուրիշ ձև է, համեր չի է, ես գրել եմ այստեղ, այսօրվա մեր պրոյեկտի կամ ելույթի նպատակը մի հիմնավորում է Գալանդերյանի անձի անհատականության և իրենից թողած ժառանգի յուրահատուկ լինելու կապակցությամբ։ Այսինքն ես ուզում եմ հիմնավորել, որ ինչու եմ ես իրան յուրահատուկ անվանում։ Եվ հուսով եմ վերջանալ ծրագիրը վերջանալուց հետո դուք կամ բոլորը կամ մեմ ասել ձեր նենց իմ հետ համամիտ կլինեմ։ Հիմա մի քանի խոսք, չէ, ներողջում, մի քանի խոսք ընթացքի համար, թե ակտիվիթի էրիան, ինչպես եմ ուզում եմ տեղ։ Ես գրել եմ այդ երկու տող, ես ձգտելու եմ մի շարք կարևոր մեջբերումների և իմ անձնական կատարած երաժշտագիտական հետազոտությունների օգնությամբ Գալանդերյանի յուրահատուկ լինելը ապացուցել ձեզ։ Սա իմ ձգտումս է լինելու այս գիշերվա ծրագրի մեջ։ Հիմա մի քանի խոսք էս կանաչ ծրագիրը, որ ամենը տուն է, երկու կողմն է լիքն է, տեսնում եք սենց շատ տար բար թիվ կամեջը, որտեղ աշխատելը հնարավորի շատ տեղեկություն տալ ձեզ, թե ինչեր ենք լսելու կամ տեսնելու։ Ամեն դեպքում, ինչպես որ նկատում եք, ամենաձախ կողմից սյունյակում 19 հատ մեկ երգ ենք լսելու, ոչ է միայն երգ, աշխատանք գործ Գալանդերյանի, որոնց մեջ ընդգրկվելու են մեներքներ, զուգերքներ, խմբերքներ, գործիքային աշխատանքներ, ջութակի, դաշնամուր և այլն և այլ։ Եվ ամեն անգամ ես հայտարարելու եմ, որ հիմա լսում ենք համար, այսինչ է, եվ դուք
խնդրեմ նաև որ անվանում էին չէ Վերինատլովը եւ այլ Լևան եւ Թիվը եւ այլ։ Հիմա մեր երկու խոսքեր ասեմ նման ծրագրերի համար, այսինքն նրան նման ելույթների համար։ Նման ելույթները ունենում են որոշ շատի դրական կողմեր, որոշ շահով բացասական կողմեր, անխուսափելի։ Դրական կողմերի համար ոչինչ չեմ ուզում խոսել, քանի որ դերզանից յուրաքանչյուրը պիտի դատի իր համար ծրագրի վերջում։ Բայց բացասական կողմերի համար, քանի ինձ տեղի ակեմ, ինձ հորինողն եմ ես բոլոր այսօրվա պրոցեսի մեջ, գիտեմ, մենք որոշ տեխնիկ պրոբլեմներ ունենալու, օրինակ եթե նկարահանումները շատ հին են լինելու, աղավաղված են լինելու, ձայնը որոշ անգամ ուժեղ չի լինելու, և նման տեխնիկ պրոբլեմներ, սա ունենալու ենք, որովհետև ես ավելացնեմ, աշխատել եմ այս ծրագրի մեջ ընդգրկել պատմական և իմ բարերով թանգարանային ձայնագրություններ։ Ես չեմ ուզում ես նոր ունենք նոր ձայնագրություն, նոր երգիչ կամ երգչուհիներ, բայց իմ համար էլ արժեքը այն ունի, որ 50-ական, 60-ական, 70-ական թվականներին Նիկովանես Գալանդերյանները, Արթուր Խաչատրյանները են երգել, և այդ բախտ ունենք նրանց ձայնագրությունները ունենանք, և ես այսօրվա համար օգտվել շատ։ Սա էլ ավելացնեմ, եթե ձեզանից ով որևիցե մեկը ցանկություն ունենա երգերի բանաստեղծությունը, լիրիկը ունենա, ինձ իմեյլ անի, իմեյլիս ադրեսը դրել եմ այդտեղ, ինձ իմեյլ անի հաջորդով եւ Վիեննայից կուղարկեմ իրան մեկ շաբաթ հետո կամ մի քանի օր հետո։ Ծրագրի վերջում առիթ ենք ունենալու 1-2 կամ գուցե 3 րոպե ձեր առիթ եմ ստեղծելու, որ ձեր հարցերը կամ ձեր առաջարկները լսեմ, և եթե կարողանամ պատասխանել, ուրեմն եթե մեկը մի որից է հարցի առաջեքը դու իր խոսքերից ընթացքում ես ռոպեների ընթացքում, հիշի, որ վերջում հարցնի։ Եվ վերջապես վերջում կամ ավելի շուտ նախավերջում, սա բոլոր իմ հայտարարություններս են, դեռ նոր մտնում ենք ծրագրի մեջ։ Նախավերջի հայտարարությունը որ Նման վերջին ասեմ, հետո նախորդությունը մեր վարկել մորացակները։ Ավելաուրախալի նուրը, եւ հիշեցի, ավելաուրախալի նուրը, որ ունեմ այսօր ձեր բոլորի տան, եւ իմ համար շատ, շեշտում եմ, շատ ուրախալի է, նաեւ որ Նիկոլ Գալանդերյանի թորներից մեկը այսօր մեր մեջ է։ Ես մա չեմ տեսնում նրան, բայց դեռ ստաց, եւ իմ համար շատ ուրախալի է։ Եվ վերջի, Եվ վերջի ասելիքս էլ ասել, ես մասնագիտությամբ ճարտարագետ եմ, բարձրագույն դիպլոմ ստացել եմ, մասնագիտությամբ ճարտարագետ եմ, երաժշտությունը իմ նախասիրությունս է, երաժշտագետ չեմ, պարզապես երաժշտություն սիրող եմ, ֆիլմացումների համար մտածեցի, որտեղ լսում էի ինչ, վերջապես, հիմա լսում եք համար մեկ երաժշտությունը, որը կարծում եմ արդեն կարծում եք, խնդրեմ։ Thank you.
Մամիկիշը Նիկոլ Գալանդերյանի կենսաբանությունից խոսեմ եւ հետո կանցնենք իրար երաշխիքի յուրահատկության մասին խոսենք։ Նիկոլ Գալանդերյանը երկար է, եթե ցույց տա Նիկոլը ասելու կամ է դադար Գալանդերյան։ Ամեն դեպքում ծնվել է սեպտեմբեր 7-ին 1881 թվականին Պատմական Հայաստանի ակն քաղաքում, որը գտնվում է Եփրատի աջափին եւ շատ ակնը շատ ջրառատ ծառախիտ քաղաք է եղել եւ ինքը հետագայում մի տեղ գրել է, որ ծննդավայրից հողն ու ջուրն է խոսում իր մեջ։ Սա բարձր տարիքում է ծնողածին գրել։ Նախնական կրթությունը ստանում է ծննդավայրում, իր հայրը, որ կոշկակար էր, ցանկություն ուներ, որ Նիկոլը դառնա տիրացու, ուրեմն ամենքը իրեն ընդառնում էին եկեղեցի եւ երկու էր այնտեղ։ Ես ցանկանում եմ այ տրոնական երկերի։ 1015 տարեկան էր դասը, որ պոլիսու բանկ օտոմանի դեպքն է պատահում 1896-ին եւ դրան հաջորդող ջարդի ընթացքում մահանում, սպանում է, մահանում է իր հայրը, որը գնացել էր պոլիս աշխատելու։ Ջարդի ալիքները, ինչպես գիտենք, հաշվում են գավառները եւ ակտուն քաղաքի ջարդը սկսում է հենց զուգադիպաբար Նիկոլի ծննդյան օրը, բայց ներոշը տարե դարձին։ Այստեղ մահանում են իր քույրը և մեծ եղբայրը, մնում են ինքը, փոքր եղբայրը Գրիգորը և մայրը։ Եվ սահմանը հասկանում են, որ մնում են դժվար վիճակում, ինչպես շատ ուրիշ ընտանիքներ։ Այստեղ օգնության է հասնում ընտանիքը Գալանդերյանի, ընտանիքին իրենց մեծ հայրը, տանում է մեջը վերջավես միզեր, տանում է Սվարնա Բուլգարիայի ծովի քաղաքը, արևելքում Բուլգարիայի։ Վարնանում նա երկու տարի դպրոց է գնում, ուստա ավարտում է, ավարները աշխատում է եւ հետո 1999-ից մինչեւ 1911-ը, մոտավորապես 12-13 տարի նա շատ տեղեր է ճամփորդում, որ հիմա կլսենք համար երկուսից հետո։ Սանը երկում է երշախումբում Կոմիտասի եւ հագին շատ բաներ է սովորում հայ երկրի կապացուցիչ։ Ինքը գրում է իր գրակերսաբանության մեջ, որ այդ շրջանում իմ հոգու մեջ ոչավարվում են երկի եւ երաժշտության սեր։ Երեք տարի Եզմիածինից հետո վերադառնում է նորից Բուլգարիա, Վարնա եւ մոտավորապես 8-9 տարի աշխատում է որպես երկեցողության ուսուցիչ, երաշխիքի ուսուցիչ զանազան դպրոցներում։ 1929 տարեկանում, այսինքն 1910-ին հրավիրվում է Վրաստան, գնում է Վրաստան Ցեբելդա գյուղում, քաղաքում,
եւ լինում են նորից ուսուցիչ եւ ինքը իրեն ինտերակտիվ սահմանության մեջ այդ իրականքի այդ շրջանիցն է քարիտով է գրել որ կարդում եմ գրում է ծեբելդայում ես որոշ հետաքրքրություն ցույց տվեցի ռուսերեն լեզվի վարժուհուն թե բարերը ինքնագործածի ես ասում նրա անտարբերությունը իմ տրամադրությունը ավելի եղես դառնացրեց այդ օրերին սեղանիս վրա ավետի Իսահակյանի բանաստեղծությունների գիրքը ընտրեցի ահ աչքերը արևմուտ վերնագրով ոտանավորը եւ ձայնագրեցի սա եղավ իմ առաջին ստեղծագործությունը եւ ես ոգեկան բավարարություն ստացա եւ մտքերս սրեցի հետո 1911-ին Թեհրանի հրավերը ստանում Հայկազյան դպրոցից որ գնա Թեհրան եւ այդպես էլ գնում է Թեհրան եւ մնում է մինչեւ իր կյանքի վերջը։ Միայն 1935-ից մինչեւ 38-ը Մաշհադում է դասավանդում դպրոցում։ Հիմա լսում ենք համար 3 Իմ ստեղծագործական արդյունաբերությունը լիովին ընդհատվել է։ Հիմա լսենք համար 4-ը, հետո շարունակենք։ I'm
երաշխիքյան թեորիից, թեորի օֆ հարմոնի, անգլերեն ասեն, տեղեկություն չունեն, տեսականորեն տեղեկություն չունեն, ոչնականորեն հստակ ունեցել, ինքը գրում է տեսականորեն։ Զուգադիվաբար Թեհրանում գտնում եմ այդ ֆրանսերենով երաշխիքյան թեորիի գիրք և գնում է և որոշում է այդ գիրքը թարգմանել և այդ ընթացքում սովորել հարմոնի օրենքները երաշխիքյան մեջ։ Հիմա լսում ենք համար 6-ը։ Սեդան հաճախ գնում է պապայի խանութ։ Մի օր երկար է մնում, գիշերը ուշերում չգիտեմ քանիսը, բայց ավելի քիչ էր գնում տուն, պապեն տանում է իրեն արուսյակի մոտ։ Ամեն բարկանալով բարկացած տոնով ասում է, ուր է եղել, նա ասում է պապի մոտ, իմ ասում է, էլ չգնաս պապի մոտ, թե չէ ոտը կկոտրեմ, բառը Սեդայի վրա, թե չէ ոտը։ Եվ Սեդան չի գնում, շապապիր չգիտեմ ամիսներ հետո, երբ որ զուգադիվաբար խանութի առաջին Սեդան անցնում էր, պապեն տեսնում է Սեդան, ասում է, Սեդա, բայց ինչու չես գալի, ասում է, մամեն արգելել է, հետո իմ համար հետ ակերն այն է, որ Գալանդերիանը որպես պատասխան կամ որպես արձագանք, ռեակցիոն, ասում է, էլ մի արի, որ մայրը չնեղվի, փողանակ ուրիշ ձևի ասի, էլ մի արի, Սեդա, որ մայրը չնեղվի։ Մի ուրիշ տեղ Սեդան հիշում է, որ կյանքի վերջին օրերին Նիկոլը ուրեմն կանչում է աղջիկներին և ասում է, ես ձեր համար ոչինչ չեմ արել, ինչ որ արվել է ձեր համար, ձեր մայրն է արել, բայց ես թողնում եմ ձեզ մի մաքուր անուն, այդ անունը մաքուր պահեք, ներություն պատվավոր անուն, և այդ անունը մաքուր պահեք, հիմա լսում եք համար 7. Սա ակապելլա է. Thank you.
Եվ եթե երևակայությամբ եմ խոսում, եթե մեկ աշխերը փակի, պատկերացրի, օրինակ Վիեննայում, Փարիզում, չգիտեմ, Ռոմում, նա օպերայի դահլիճում նստած, եւ մեկ աշխարհահռչակ երգիչ կամ երգչուհի այս երգը երգում, նա երևի կասի, սա մեր եվրոպացի ռոմանտիկ շրջանի կոմպոզիտոր է, օրինակ Բրամսը, Լուքսը, չգիտեմ, բայց ես երգում եմ, ամեն ինչ առաջարկում եմ, ու շատ կարճ է, միայն մեկ տուն է, բայց շատից ես տպավորիչ. Եվ ես մեղոն էլ ասեմ, սա դուք ձերանից կարծում եմ շատերը, չեք ես է, որտեմ իր տեղանություններով առաջի անգամ 2012-ին Երևանում Աննա Մայիլյանը կատարեց, նա ձերնարկ է, որ ես էլ հետնեի և էլ շապես, հիմա լսում։ Հասինի մեր նպատակի Նիկոլի յուրահատկությանը։ Այստեղ հարմար եմ գտնում մեջ բերել մեծ եվրոպացի Ավստրիայի մեծ անուն կոմպոզիտորի Ֆրանց Շուբերտի խոսքերից մեկը։ Ֆրանց Շուբերտը, որին ուրիշ երաշակերտներ համարում են եվրոպայի ռոմանտիզմի, early romantic, նախա ռոմանտիզմի հիմնադիրը, Շուբերտը հետևյալն է ասել խոսքերի մեջ կամ գրել եմ էտեղ, ես էլ ունեմ։ Ասել է Շուբերտը ում։ Երկի երաժշտությունը պիտի կարողանա արտահայտել բանաստեղծության տրամադրությունը այնպես, ինչպես բանաստեղծը զգացել և արտահայտվել։ Սա մի հիմնական նախապայման է, որին պիտի հնազանդվի ամեն կոմպոզիտոր։ Եվ ահա իմ կարծիքով այդ հիմնական հատկանիշը ակնհայտորեն նկատելի է Նիկոլ Գալանդրիանի սիրերգերի մեջ։ Նրա սիրերգերը արտահայտում են բանաստեղծության ռովանդակության և երաժշտության սեր ներդաշնակություն, որը շոյում է յուրաքանչյուր ունկնդրի հոգեկան ապրումը։ Այս բառերը ես ինքս եմ կարողացել ձեզ դասավորել, որ սոպական ձեռքը։ Ավելացնում եմ, ես իմ անձնական ուսումնասիրությունների բերմամբ նկատել եմ նաև, որ Գալանդերիանը իր սիրերգերով ծայրահեղ նրբությամբ և հուզմունքներով խոսում է յուրաքանչյուր ունկնդրի հետ մի շարք զգացական և բառից բուն իմաստով մի շարք հոգեթողիչ և հոգեպարար երևույթների մասին։ Նա խոսում է, օրինակ, անսահման կարոտի մասին։ Նա խոսում է սիրո փշրված հույսերի մասին, նա խոսում է խորտակված իղձերի մասին, սիրո թաղցի մասին, հոգեկան լուր հեկեկանքների և մկտանքների մասին։ Եմ մի խոսքով Գալանդերիանը խոսում է կյանքի
ամենա վշտագին, ամենա ամենամաղցո ու ամենա հուզունալի անցու դարձերի մասին։ Եվ այս է, որ ռոմանտիզմը մետեսա պայլուն է, զգում եք իրա սիրետերի մեջ։ Եվ սապատական չի, որ հիմա եթե իշեք, որ սապատական չի, որ ես նստեր եմ ժամեր, մեր կոմստերերը Վահան Տերյանիս է բարբարախտեցության գիրկը մեկ օրը նոտաները Գալանդերյանի և տեսերը ինչ խան որ Վահան Տերյանի ստեղծագործությունների վրա է, այսի բանաստեղծությունների վրա է ծենագրել, այդ բանաստեղծությունները Վահան Տերյանի մտնշալի անուժդեր հավաքածուի մեջ չի է, որոնք բոլորն են նրավախսոտ է, մի կեր թախից կան մեջ է, և Գալանդերյանը այդ է սիրել։ Հիմա լսենք ավար ինը հետ, այլ եք խոսեմ։ Սա է հազվագույթ երկերից է, որ չեր ձայնանդրվել, այսինքը ձայնանդրվել է, բայց չեր տարածվել, ես յություբում, ես կտա յություբում, մեզ այդ մեր չեր ձենք կտել, չի գիտա մեկ երկ երկ տարը։ Մե ուրիշ դրամա, սա է ուրիշ դրամաց, հայկական մոտիվով գիտենք, որ մեծ շատ մեծ աշխարհաշրջան կոմպոզիտորներ, ինչպես Բախ, Բետովեն, Մոցարտ և այլն, ամենը ունեն իրենց յուրահատուկ ոճը, թող հայկականներն ասենք ստայլը։ Այնպես է, որ նրանք որ իրենց ապանջը վարժ էին դասական երաժշտությունները, սիգնատուր կա։ Հիմա ես ուզում եմ ասել, որ մեր Գալանդերյանն էլ ունի իրեն գնիկը։ Մերում եմ երկու օրինակ, որտեղ ծմիյան ասել չի։ Օրինակի համար, Գալանդերյանը օգտվել է որոշ 22-3 հատ իր երկերի մեջ, հատկապես իր երկերի մեջ,
Օրինակ, առաջին, համար առաջին, ես սիրում եմ քո մեղավոր աչքերով։ Եթե հիշեք, այսպես է սկսում։ Ես սիրում եմ դո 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 ֆա դա լա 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 եւ այլ։ Սանուել, եթե հիշեք, համար 3 երկը արդյոք ուր ես, կամ ես չգիտեմ ուր եք, նորից ասում եմ, ես չգիտեմ ուր եմ եւ այլ։ Դո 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 ֆա Եվ ես տեսել եմ ասալ 22-րդ երկրի մեջ այս հատկությունը աչք ակնառու էր, ոմար շատ հետաքրքիր էր, եւ մերա թղթի վրա որ ձեզի ասել եմ։ Երկրորդ, ասեն հատկանիշը կամ հատկությունը, դա Գալանդերյանի ձայնաշարերի գամաների կիրառումն է։ Նա շատ է օգտվել ձայնաշարից, երբ որ հուզումնալի ինչ-որ մելոդի է ունացել սերցի դիվելոպմենտի եղել։ Օրինակ եղել, Ուրեմն գնում ենք այս նոմեր 3-ը, որը արդյոք ուրեմն է, ես չգիտեմ ուր դա։ Միտեղ կա, որ ասում է Օցանը մանորումով հերախու, օցա դո ռե մի ֆա սոլ լա սի դո հերախու, հիմա ես չի շեներում, բայց նա գլեն այդ գամա, որ իրեն հասնի են դերը, որ ասում է չէ, Օցանը մանորումով հերախու, ես կանչում եմ եւ այլ։ Կամ մյատ ուրիշտ է համար 18-ում, որ դեր լսելու են պատրապես կեր ժամից հետո, նորից նման մի դեպ կա, որ ասում է ովքեր եկան, ովքեր բերին վիշտ ու ծաղ, կլսեն, եթե կտասը։ Ամեն դեպքում, սա է միայն մեկ երկու օրինակ, 400 օրինակ, ես ներեցի, որ իմ կարծիքով Գալանդերյանի յուրահատկություններից մեկն է, որ մի ուրիշ խոսքեր ունեմ ասելու, ավելի շուտ նա մեջ բերում։ Արամ Երեմյանը ժամանակակից Գալանդերյանի եւ բանասեր եւ գրող է, որ հետեւյալ նախադասություններ է գրել Գալանդերյանի երաշխիքի մասին։ Թող պատմեմ։ Գալանդերյանի արվեստի մեջ, նաեւ պատմեմ ինչ որ գրել, Գալանդերյանի արվեստի մեջ կա մի բնորոշ գիծ, դա նրա պատկերավորությունն է, պատկերավորություն, the vision։ Սա մի հատկանիշ է, որը առհասարակ շատ կարևոր դեր է կատարում երաժշտության կառուցման խնդրում։ Նիկոլ Գալանդերյանը թե իր ներքին հոգեկան աշխարհով, եւ թե իր անհատական քնարերգությամբ, եւ թե ժողովրդի խոհերն ու վշտերը անդրադառնալով կարողացել է իր երաժշտության մեջ արտահայտել մի տեսակ նկարչական հնչյուններ եւ մի տեսակ երաժշտական գույներ։ Սա մի յուրահատկություն է, որը առանձին փայլ է տվել նրա երգերին, շատ է պատ։ Հիմա լսում ենք համար 10։
երեք բայց կտրեցի հիշում եմ նոր վրձանագրում էի մտածեցի երկար չէ այսքան երաշյան իրավատության մասին որ կարծեմ բուն մասներին այսօրվա խոսքերի Գալանդերիանը հորինել է ոչ թե միայն շուրջ 473 որոնք են ժողովրդական երգեր ժողովրդական աշխուհական մելոդիների վրա զուգերկե կես ուրախ և զվար երկերը և միայն տխուր երկե չի հորինել, ուրախ երկերը շատ ունի։ Հորինել է շուրջ 140 խմերկեր, հորինել է շուրջ 200 գործիքային գործեր, ջուտակ, դաշնամուր և այլը, 3 հատ օպերա, 45 հատ մանկական երաժշտություն և շատ ուրիշ բաներ և մահից առաջ ասել է տղան ընկերը, սիմֆոնիներս իսատ ունացի։ Բայց ասած, հիմա եւ իրար նրա ստեղծել է մոտավորապես 900 աշխատանք։ Իրա բոլոր լոտաները որ տպագրվել է մոտավորապես աշխարհը 2015-ից գիտեմ ինչ, եւ այլը որ ես գնել եմ, իհարկե բախտը ունեցա այդ օրը կարողացեմ գտնել եւ գնել եմ ունեմ հավաքածուիցը։ Հիմա լսում եք համար 11 Սա դաշնամուրի համար նրված մի աշխատանք է։ Sonra da şöyle. Thank you.
Գալանդիրյանի ճիշտ հետևի անձնավորությունը տեսավ բացումը, Արարատ էր կարևոր դրա մասին խոսելու։ Հիմա լսում ենք մեկ զուգեր, վերջապես ամեն ինչ լսել ենք, մենք զուգեր լսենք։ Ոստը 4 Oh.
սա եւ հաջորդը, այսինքն որ 16-ը որ լսելու եք հիմա, մեկալի վարկանից հետո, իսկապես թանգարանային է։ Դուք այսինքն չէ որ զուգորդել լսած ինձ, որ արա կարող Տեր Կարապետյանը, չգիտեմ որ թվերի, այս ժանագրությունը որ թվի է, բայց ինչ որ պատմականը որտեղ արա կարող է Տեր Կարապետյանը լսել կամ հիմա որ լսելն է հաջորդը 16-ը Շարատալյանի, սա թանգարանային է։ Երկու խոսք համար 16-ի համար, որ Շարատալյանն է եղել, Շարատալյանի ծննդատիվն էլ դրել եմ, 1893-ին ծնվել է 1965-ին մահացել։ Շարատալյանը մեր, այսինքն մաղանդեցի մեջ եմ խոսում, Գալանդերիանի մասին չի, առաջին սարոն է անուշ օպերային դեմադրության ժամանակ Գյումրիում 1912 թվին։ Սա Շարատալյանն է, այն ամենաաշխարհի նկարը ինքը Արմեն Տիգրանյանն է, որ Գյումրիում 1912-ին դեմադրել են անուշ առաջին անգամ։ Հետո ես մտածում էի մի քանի օր առաջ, մենք 1912-ին օպերա ենք դեմադրում, կոմպոզիտոր ու են, ինչպես Արմեն Տիգրանը եւ իրան մշակույթ է։ Եվ մեր հարևան ազգերը մեզի կոտորելու համար էին աշխատում ծածկտում։ Շատ, ինչի մեջ մենք զգացում ենք, որ սարսափ ենք մեջ։ Եթե մենք ովեր ուշեր ինչպես են մտածում դրա համար։ Ամեն դեպքում ցավալի բան ասա, սա փակագիծը փակում եմ, ուրեմն հիմա լսում ենք համար 16-ը Շարատալյանի դատարանում։ Սեդան այս կապակցությամբ հետևյալն է գրել։ Գրել է հայրս տանջվեց, բայց դա միայն իրեն հիվանդությունը չէր, այլ զգացմունքների մի փոթորիկ, որը հանգիստ չէր տալի իրեն։ Ինքը գրել, մի ուրիշը գրել է, իմ կազմակերպած համերգները հաճախ արգելքների են հանդիպել, թերթերի մեջ ոչ թե միայն գնահատական չի եղել, այլ շատ անգամ անտեսել և զանց են առել անգամ հիշելը։ Եվ այս վիճակում նա այս կան գեղեցիկ ստեղծագործություն է թողել է շատ։ Հիմա ուզում ենք լսել համար 17-ը, բայց նախ նա լսել է
պատմություն ունի քովի։ Այսօր ասելու եմ, դա արդեն կարծում եմ ամեն տեղ, որ առանց բացառության ճանաչում եք, որովհետև հարացանոտ եք, բլորից եկել ես, ինչ անես եւ այլն։ Սա դեպի գրած է, որ կարծում եմ գիտեք, եւ գալանդերիան զանգված է։ Պատմությունը հետաքրքիր է եւ հետեւյալ է։ Դևը եւ լուսին։ Լուսինը ազգային աշխատանք տանող է, կինը շատերը ճանաչում էին գեղարվեստասեր համայնքը Թեհրանի հայերի, եւ դևը նա ուրեմն սիրահարված է։ Հետո չգիտեն ինչ պատճառով խրոհում է։ Լուրը ասում է Նիկոլին։ Նիկոլին մտածում է, այս երկու զուգերեսքան հաճելի եսքան որ ամփյուր մեզ հեզ ամփյուր ուզավորչուր է, խրոհ են ունասին, մի բան անեմ հաշտացնեմ։ Մտածում է դա համեր կազմակերպեմ, երկուսին էր անձան հրավիրեմ, որ այդ համերգում կամ ընդմիջումի եւ այլն իրար հանդիպեն, գուցե խոսեն եւ հաշտեն։ Այդպես է անում է, հրավիրում է երկուսին, դեպը աշխատում է համերգի հանդեսի գիշերը լուսին, հուզում է, նշաններ են գալիս եւ այլն, նա թղթի կտորը անում է եւ բանաստեղծություն, սքանչելի բանաստեղծությունը գրում է, բոլորիս է գալիս ինչ անեն, ես ապես ունեմ կողամա, որքի եւ այլն, որ իմա գրես է։ Եվ հա, տալիս է, որ նա թղթի վրա գրում է, ծանցնում է, ծանում է, միտնեկեր գնում է լուսի ձեռքի մեջ։ Լուսին է բացում կարտում է եւ կարտացել է, ես ինձ չեմ ուզում, մետեր դրած է։ Կարծում եմ Սեդանը գրեմ, ով որ չգիտեմ, աշկերը լսում արտացում է ուզմունքից լուսին եւ ամիջապես տանում է տալիս է Նիկոլի մի քանի մետր ենքով, որ Նիկոլը ասա, Նիկոլը կարծում արդեն հասկանում է, թե ինչա կատարվեն, նա էլի պատրաստավ ուզմունքից, նրում է դաշամբրումը եւ այս մելոդին հորինում է եւ հետո իհարկե մշակում է եւ այսպիսով ստեղծվում է այս գեղեցիկ անմոռատ երաշխիքը։ Հիմա լսում ենք համար 17-ը։ Եվ ինք արձևով պատմական ձայնագրության, ոչ այդ նորից։ Հիմա լսելու ենք համար 18-ը, բայց մի քանի խոսք նախ ենք սկսել։ Նա էլ այն երաշխիքներից է, որ իսկապես հոգեհարազ է, թոնի, այն շատ շխոս է։ Մեր երկրի իշխան երաշխիքները նպատել եք վստահ, որ որոշ երաշխիքներ և որ ստեղծագործություններ, ամեն մեկը իրեն ձևով է երկում։ Ես անունը թե ես ոչ թե ես շատ ուրիշները ասում եմ աղավաղում են երաշխիքի բուն բլույթը։ 18-ը ես շատ հետազոտություններից աշխատանքից հետևանքով տեսա, որ ես համար 18-ը, որի անունն է իմ ուղին կամ շատերն եկան, շատերը եկել են, ես գոնե 8 կամ 9-ը տեսա, որ մտածեցի բերեմ ձեզ երկ ծրագրեր կայացնեմ, որ տեսնեք, թե
ինչպես են որոշ երկիշկանություններ աղավաղում եւ որը ավելի հաճելի է լսողի համար, սա իհարկե թողնում եմ ձեր բոլորին, ես էլ իհարկե կարծիքսունեմ, ճաշակսում եմ, թողնում եմ ձեր ճաշակին, բայց մեծ հավ հնարավորին չափ կարճ, մեկ րոպե, մեկ եւ այլն, նկարի րոպե երարա երևի 7 րոպե կտևի, ես պատմատեսավ 6 հոգու երկած երաշույնը լսենք, եւ հետո դուք իգրեր կտատեք, որ իսկապես որը ավելի ձեր համար, ձեր հոգու համար, ձեր ապրումների համար ավելի հաճելի։ Հիմա սկսում ենք 18:1. 18 այդ մկրտիչ մկրտչյան։ Իմ ուղին։ Thank you.
Nicol GALANDERIAN,
լսեք ընկերներ, ասում եմ, լսեք, իմ վերջին խոսքը եւ կանքը, արդեն գիտեր, որ չի վերադառնում։ Նախ երշախումից շատ գոհ եմ, դուք ինձ հետ դիմացաք շատ դժվարությունների, աղջիկներից թողնում եմ անունս անդից, անարատ, ազգից, կարևոր չէ, ազգից թողնում եմ իմ երկերը, իմ երազը ու ցանկությունն է, որ դրանք ուղարկվի Հայաստան, եթե արժանի կտան, թող հրատարակեն, եթե չէ, թող երկերս էլ մեռնեն ինձ հետ։ Սա, ասենք, իրա կտակն է եղել, եւ Սեդա Գալանդերյանին հաջողում է շատ տեղություններից հետո, 6 տարի հետո, այսինքն 1950-ին, նոտաները, ես չեմ տեսել, բայց վստահ այսպես սնդուկներ, ուղարկել է Հայաստան։ Այն ընդգով, որ շուտով Երևանում մասնագետները, երաժշտագետները կնայեն և վերջապես կհրատարակեն, եթե ոչ լերինը, գոնե այն հատընտիրները։ Դժբախտաբար ոչինչ տեղի չի ունենում և 50 տարի, մոտավորապես 50 տարի նոտաները մնում են թանգարանի մառանում։ Վերջապես մոտավորապես 20 տարի առաջ, 22-23 տարի առաջ Սեդան և Լիդիան, իր քույրը, իրենց նյութական աջակցությամբ մեկենասությամբ գնում են Երևան և նոտաները վերջապես տպում են։ Եվ այսպիսով ժողովուրդը, մեկն է ես եմ, կարողացել եմ մոտենալ նոտաներին, ուսումնասիրել և որ շատ բաներ խոսեցի այսօր իրեն։ Այս 50-60 տարի, 60 տարի ասել դեր, 50-60 տարի ընթացքում Երևանում այնքան որ ես եմ լսել կամ տեղեկացել, գրեթե իհարկե սոլիստները, ինչպես Հովհաննես Մարգալյանը, ինչպես Վարդուհի Խաչատրյանը եկել են իրենց համերգներում, բայց հատուկ, ինչպես օրինակ հիմա ես երեկո ասենք անունը նվիրված Գալանդերին, տեղի չի ունեցել։ Միայն 1993-ին Վարդուհի Խաչատրյանը մի երեկո է կազմել նվիրված Գալանդերյանին։ Բարեբախտաբար, պարտության, ինչպես ես 2011-ին, 11 տարի առաջ Գալանդերյանի 130-ամյակն էր, որտեղ սիրահարված եմ իրարում, Վիեննայում էր փոքր համայնքում էր ունեցած հարմարություններով, մի ուրիշ երեկո կազմակերպեցի 2011-ին նվիրված Գալանդերյանին։ Լուրը հասավ Երևան 2012-ին, գործակցության հրավիրելով Աննա Մայլյանին, այսօր մի քանի հատ այդ երկերը հենց այդ 2012-ի օրից է մնացել, որ ունեմ երկես DVD-ին վերջապես։ Եվ այդ համերգը, անտեղ համերգ, որտեղ սոլիստի երգում էր, ես խոսել եմ նարանքներում, բայց ոչ թե ինչպես այսօր ուրիշ է, տոնիկ։ Բարեբախտաբար շատ մեծ հաջողություն ստացավ, լավ ընդունվեց, ընդունելություն ստացավ Երևանում և 4 ամիս մեր ելույթից, որը հոկտեմբեր 2012-ին է, 2013-ի փետրվարին, մոտավորապես 4 ամիս հետո, մեկ հատ հուշ երեկո կազմակերպեցին Երևանում, նվիրված Գալանդերյանին։ Ես ուրախ եմ, որտեղ եթե ընդհատում եմ, ինձ հետ այդպես լուրը հասել եմ, որ եթե այդ համերգը 2015 տեղի չունենը, դեռ Երևանում ոչինչ չի կատարվի, թե նոտաները արդեն տպված են և կանոտներում ծախում էին։ Վերջապես, հիմա լսում ենք մի հատ փոքր հաղորդում, մոտ 2 րոպե, իհարկե լիստին չեմ գրել, բայց սա այդ երկրորդի մեջի հաղորդումներից մեկն է, մոտավորապես 2 րոպե, որ խոսողը խոսում է Գալանդերյանի մասին, նորից հավելյալ տեղեկություններ ձեր առ, դետրում եք, 1901-ը։ Նիկոլ Գալանդերյան իր ամբողջ կյանքն ապրեց որպես իսկական արվեստագետ։ Նա մեղեդային երաժիշտ էր, իր երգերի հոգին արտահայտիչ, դյունության հիշող մեղեդին է։ Նրա երաժշտության մեջ կա մի անբացատրելի ուժ, որն ընդունակ է նվաճելու, թափանցելու և ջերմացնելու ամենապարզ սրտերնական, և պատահական չէ, որ ամեն հայ օջախում երգել են նրա երգերը՝ Տերյանի, Թումանյանի, Իսահակյանի, Շուշանի Քուրլինյանի, Չարեցի ու Դերի բանաստեղծություններն իրենց նուրբ, մտերմիկ հնարականությամբ ու երաժշտականությամբ ներշնչել են երգահանին, համակել նրան թախծոտ, օպերետական մոտիվներով
Երաժշտության անունացող նվիրվելու Նիկոլ Գալանդերյանի ջանքերը, ինչպես նաև ամեն և անշահախնդիր աշխատանքի արդյունքները գնահատվեցին։ 1942 թվականին տոնվեց նրա երաժշտական գործունեության գերեզմանյակը։ Կողթան երջախումը, որի խմբավարն է 1925 թվականից, վերանվանվեց Գալանդերյան։ Նիկոլ Գալանդերյանը հարուստ ճարագություն է թողել։ Նրա գրքին է պատկանում Պարվանա, Հովիվ, Լալվարի Ոսը օպերաները, Չարի Վերջը, Պողոս Պետրոս, Երեք Արջեր, Պապու Շապկանը, Հոտավ Հոտավի, Կնունք Կնունք, Ծաղիկների Երգը, Համերգ, Ծիծեռնակի Կալուստը, Ուլիկը մանկական օպերաները, գործիքային և սիմֆոնիկ ստեղծագործություններ, խմբերգեր և մոտ 500 երգ ու ռոմանս, բայց նրա ստեղծագործության մեջ կենտրոնական տեղ է գրավել վոկալ ժանրը, որի սնող հիմնական աղբյուրը ժողովրդական երաժշտությունն ու քաղաքային երգներ։ Մելերքերում հիշում է քնարական ռոմանսը քաղաքային երգին բնորոշ զգացմունքային ինչերաններով, վոկալ ստեղծագործությունների իր կազմակերպած համերգների միջոցով է ծանոթացնում հասարակությանը։ Մելերքերը դրդեդրան երգվելով, ալավաններով և հաճախ վերափոխված ձևով էին տարածվում ժողովրդի մեջ։ Զանազան պարբերականներում և երկարաններում տպագրվում է չնչին մասը, ընդամենը 15 երգ, ինչը դառնացնում է երգահանի։ Եվ Նիկոլ Գալանդերյանի վերջին ցանկությունն է ստեղծագործությունները ուղարկել հայրենիք, ուսումնասիրելու և տպագրելու համար։ Իմ երգերը իմ մահվանից հետո կպատեք և կուղարկեք Երևանի երաժշտ։ Սա գիտակցաբար ընդհատել էր, ես գիտակցաբար հիշում եմ, ընդհատեցի, որովհետև շարունակում, մի քանի վայրկյան դեռ շարունակում է խոսով, բայց լսեցի, եթե ունեմ, դուք էլ կարող լսել YouTube-ում կա։ Իմ հասկացողությամբ իրականությունից, դժբախտաբար իմ հասկացողությամբ իրականությունից հեռու բան է ասում, եթե շարունակեինք լսել։ Ես գրել եմ, ինչ որ լսել եմ, գրի եմ ուրեմն։ Խոսողը ասում է, պարզապես հենց այդ բառից հետո, ասում է, 4 տարի Գալանդերյանի մահից հետո տպագրվում են նոտաները և այսպիսով հասարակությունը սկսում է ծանոթանալ Գալանդերյանի երաժշտության հետ։ Ըստ սեդային, իսկ շատ ձեռում բնացած աղբյուրների նոտաները 2001, 2005, 2007, ծանազան տարիների մեջ է տպվել, մոտորս 8 կամին է հատոր է, 10-15 հատոր է, և ոչ է 4 տարի մահից է տարի։ Վերջապես ես ընդհատեցի, որպես չտարածի օդի մեջ մի բան, որ իրականության է համապատասխան չի։ Հիմա, եթե որինց է մեկը հարց, կամ առաջար, կարծիք ունի, ես ավելի լավ է լրեմ, լսեմ ձեզ։ Խնդրեմ։ Պակյուր, ձեր ուսումնասիրություն իրս պրոջեկտը։ Դե, ուզում եք ինչ բարսը խոսեք։ Պակյուր, ես ուսումնասիրություն իրս պրոջեկտը, որ ունեք սրա կովանդակությունը հրատարակելու է։ Ոչ։ Այսինքն, թո մերան այսպիսով չկտրեք բեր խոսասույն, մտքովը չի անցել, մտքովը չի անցել, որտեղ ես իչ-որ ես ասել են տեսակ եմ, որը 10-20 մեջբերում եմ է ասել, իչ-որ ասել են թղթերի, մանկնապակների, կայց գիտեմ գրքերի վրայով է, չեմ մտացել, հիմա որ առաջարկում եք, մտացել, չարկացել։ Ճիշտ եմ հարցնում, այսինք այսօրվա ծրագրերը, որ հիմա վերջում են, դնել YouTube։ Սա էլ մեզ հետ մի քանի ժամ առաջ չէի մտածում, բայց թողեք մտածենք։ Երևանի մի քանի օր առաջ հեռախոսներ եղա մտերիմներիցս, որոնք շատ էին ուզում դիտեմ, բայց որպես պատճառներով չեմ կարողացել գալ։ Եվ ես ինչ որ դուք ասացի, նրանք գիտի ասամ, բայց ես լուրջ չվերցրեցի, հիմա որ դուք էլ ասում եք լուրջ չվերցրեցի։ Համեցեք, ներողջ եմ։ Նա
Այսինքն գալանդերիանի հետ ուրիշի անունով անուններով նույնը Անջանը գալանդերի Çasam bu işine, mamur bu işine alınır. Esma'nın, ne kadar?
Ավելի շատ
September 17-ին Ararat-ի Chamber Orchestra-ն իր առաջի այլ առաջի անգամ բեմը բարձրանալու կսիրենք որ դուք բոլոր մասնակցեք flyer-ները դուրս ունկան կարող եք տոմսակներ online դնել եւ այդպեսով եմ ուզում ասեմ հիանալի մեր բանը ամենը երկաս արդեն Chamber Orchestra-ի մեջով այնպես որ սա check for դուք կարող եք Thank you.
Thank you.
Thank you.